Ես ինչ ձեներ են, մերի տղեկն են, մի հատ դու լքի, մի հատ նստի տեղդ, Վարտան։ Իա, էդ է մնացել խառնվես իրար։ Մերի տղեկն են, հա։ Տես լավ չի, իրար փոր թափեք, կրիմինալ ռայոն եք սարքել։ Մի հատ Վարտան կնստես դու, ես վախենում եմ, Վարտան, դու նստի տեղդ։ Ես կնայեմ քեզ կասեմ, մի խառնվի։ Ի, հազ հանգարց Արմենին չթողես հելնի դուրս, ես Վարտանին էլ չեմ թողում դուրս հելնի։ Հելնեն խառնվեն, ես ինչ իմանամ, ես մերի տղեկ արդեն, որերորդ անգամն ա։ Ռոքվոր սուպերմարկետից առևտուր էի, առաքում էի պատվիրել, իմացա ինչ ա եղել ոստիկաններից։ Աբգարը մեծը, մի հատ լուրջ մարդու փող ա պարտ, տենց եկել են, էսի Ռոքվորի խմորեղենն ա, այս գիտես ինչ լավն ա, եկել են, բա առավոտով եկել են, ես տեսա մի հատ պրապուս էր կանգնած։ Մի գոռում են, մի բան, մերն էլ այլ է։ Ոխ իրանց թարմ հացը, գիտես ինչ լավն ա, հենց իրանցն ա, հել մերն էլ ա, հել է խառնվել ա, փոքրն ա, հել է խառնվել, թե փոքրն է, գիտես, լեզվին բան չկա։ Տենց իրար տվել են, մի մլիցեն եկել ա, էսի իրանց կոֆեն ա, գիտես չէ, Ռոքվորի հենց իրանց մոտ են լցնում։ Քան լավն ա, մի խոսքով, սա մեծ կնիկ ես, դու չես խառնվել հել է գնացել, Վարտան Երշիկը մոռացա, մի հատ մտի Ռոքվորի կայքը առանց գրանցվել ա, զակազ տուր թող գա էլի։ Ասա Վարտան, Հասոյի մարդուն, Արմենին տարան, էլավ խառնվա, ինչ ենք անելու, մի հատ արի գնանք Հասոն մեղք կա, մենակ ա էլի, ճամփին, բայց մտնենք մի հատ Ռոքվորից վերցնենք էլի, Երշիկ ընդեղ իրանք պահել են, տենց հնարավորություն կա, հելա։